օդի ջերմաստիճանի նվազմանը զուգընթաց բնականաբար բոլոր տարիքի մարդկանց շրջանում էլ ի հայտ են գալիս գրիպ կամ այլ տարափոխիկ հիվանդություններ։ Հիվանդությունների կանխարգելման և այլ հարցերի շուրջ մեր բնակչությանն ավելի հանգամանալից տեղեկացնելու համար ԱՏՎ 12 հեռուստատեսության տաղավարում մեր խնդրանքով ներկայացնում է ախալքալակի առողջապահական կենտրոնի բժշկուհի համաճարակաբան Գայանե Ֆիդանյանը։ Ուրեմն այո, օդի ջերմաստիճանի իջեցման հետ զուգահեռ բարձրանում է վիրուսային ինֆեկցիաների, մրսածության ինֆեկցիաների հնարավորությունը և նրանց քանակը բնականաբար բարձրանում է։ Ուրեմն վիրուսային ինֆեկցիաներն են հիմնականում այս պայմաններում ավելանում նրանց քանակը, գրիպը, պարագրիպ, ադենովիրուսային հիվանդություն, ռինովիրուսային հիվանդություն, ՕՐՎ-ի, սուր ռեսպիրատոր վիրուսային ինֆեկցիա, ՕՐԶ-ի, խարբուխ և նման հիվանդություններ, որոնք բնորոշ են ջերմաստիճանի իջեցման հետ իրենց քանակը, իրենց գլուխը բարձրացնելու և բնականաբար միշտ ամեն տարի մենք տեսնում ենք նույն երևույթը, նույն բանը ամեն տարի կրկնվում է և բնականաբար, երբ որ արդեն տաքանում է եղանակը, այս հիվանդությունների քանակը նույնպես նվազում է։ Եվ այժմ ինչպիսի կանխարգելիչ միջոցներ եք կիրառում, պատվաստումներ և ինչպես կարելի է կախել հիվանդությունը, ինչպես կարելի է պաշտպանվել։ Ուրեմն, քանի որ հիվանդության հիմնական նպաստող գործոնը ցածր ջերմաստիճանն է, առաջի պայմանն է տաք մնալ և չմրսել։ Այսինքն մրսածության ֆակտորը գործոնը եթե գոյություն չունի, մարդը արդեն չի հիվանդանա կամ ռիսկը իջնում է ավելի ցածր հնարավորությունը իջնում է։ Առաջի մինչև պատվաստումները, առաջի պրոֆիլակտիկ միջոցները այստեղ տաք հագնվելն է և քանի որ մի քիչ ուրիշ է հարցը կոլեկտիվների մեջ, ինչպեսի պրոֆիլակտիկ միջոցներ են, նախ ես ասեմ այդ պրոֆիլակտիկ միջոցները, որոնք որ անհրաժեշտ են, օրինակ մանկապարտեզներում, դպրոցներում, մարդկանց խմբավորման վայրերում, որտեղ շատ մարդիկ են հավաքվում մեկ սենյակի մեջ, մեկ շենքի մեջ և այլն, հետո նոր ասենք անհատական միջոցները։ Ուրեմն մանկապարտեզներում և դպրոցներում պարտադիր անհրաժեշտ է օդափոխություն, աիրացա, ինչի համար, որովհետև մենք գիտենք երեխաները երբեք փրշտալուց հազալուց, իրենք հիմնականում ոչ փակում են բերանը, ոչ ասենք թե հետևում են իրենք իրենց հիգենային, այդ մի երեխան փրշտած սենյակի մեջ բոլոր երեխաները պոտենցիալ վարակվածներ ենք դիտարկում որպես։ Դրա համար այս երեխաների խմբավորումների ժամանակ անհրաժեշտ է ամեն դասամիջոցին, օրինակ բացել 5 րոպեով պատուհանը, բոլոր երեխաները իր քոր դուրս են գալիս այդ ժամանակ, բացել, հետո փակել։ Այ օդը փոխվեց, վիրուսը ինքստինքյան դուրս է գալիս, մաքուր օդը ներս է մտնում, չի կարելի մտածել, որ ցուրտ է միանգամից կհիվանդանան, ոչ, ավելի լավ է օդափոխել և իջնի հնարավորությունը վարակման, քան թե ասենք թե մտածենք վախենանք այդ մրսելուց ու երեխաները այդտեղ ավելի շատ կհիվանդանան։ Այրացայից բացի պետք է իհարկե երեխային սովորեցնել անձնական հիգենայի կանոնների պաշտպանության պրիմիտիվ օրենքներին, որ այդպես է պետք պահել, որ պետք է ունենալ պարտադիր թաշկինակ, որ պետք է ունենալ, պետք է ձեռքերը լվանալ հաճախակի, այսպիսի նման, եթե ազնական հիգենային երեխան ծանոթ է, ինքն էլ է ուշ վարակվում, ինքն էլ է պաշտպանված և դիմացի երեխաները իհարկե նման դեպքերում ավելի լավ կլինի իրեն էլ և նրան էլ, քանի որ նրանք շուտ են բարակվում, նրանք շատ հաճախ շուտ, քանի որ նրանց օրգանիզմը ընկալունակ է ավելի այս ինֆեկցիաներին, քան թե մեծահասակների օրգանիզմը։ Նույնը դպրոցներում, նույնը երբ որ մարդկանց խմբավորման վայրերում, որտեղ շատ մարդիկ են նստած մեկ սենյակի մեջ, կարելի է դուրս գալ այդ պահին օդափոխել, հետո նորից մտնել։ Մյուս հարցն է սենյակների խոնավ մաքրումը։ Ուրեմն այ մանկապարտեզներում, դպրոցներում պետք է ունենալ մեկ օր պարտադիր, այդ մի շաբաթվա ընթացքում այդ մի օրը ենթադրենք ուրբաթորը աշխատանքային ժամից հետո, մեկ անգամ խլոր պարունակով ինչ-որ մի դեզինֆեկցիոն միջոցով մաքրել, մեկ անգամ
միաժամանակ փոխելով սենյակի օդը օդափոխել, անպայման մաքրել բոլոր սեղանների մակերեսները, բռնակները, պատուհանների գոքերը, պատուհանների բռնակները, ախտահանել, հա, դեզինֆեկցիայի թույլ դեզինֆեկցիոն միջոցներով կարելի է ցանկացած միջոց, որոնք որ վաճառվում են խանութներում, կարելի է մաքրել, հետո մաքրաջրել, պարզաջրել սովորական ջրով, եւ արդեն վիրուսը ինքը շատ անկայուն է, այդպես չէ, որ խիստ վտանգավոր ինֆեկցիա է, դժվար է պայքարել, եւ այլն, ոչ, այդպես չէ, հեշտ կարելի է այդ բաներն անել։ Մեր կրթոջախների, մանկապարտեզների դպրոցներին, դպրոցների մասին, իսկ պատասխանները ինչպես են կատարվում այդ մանկական կրթոջախների, արդյոք այդպես է։ Ուրեմն ասեմ, երեխաների համար պատվաստանյութ կոնկրետ հենց գրիպի դեմ չունենք, կա իհարկե վակցինա, բայց վակցինան նախատեսված էր այս տարի ռիսկ խմբի համար, ովքեր են մտնում այդ խմբի մեջ, նախ մտնում են դրա մեջ բոլոր հղիները, մտնում են բուժ աշխատողները բոլոր, մտնում են հեպատիտ C-ով հիվանդները, մտնում են սպիդով հիվանդները, քրոնիկական դիալիզի վրա գտնվող հիվանդները, եւ այդպես մանկատների երեխաներն են, որոնք մենք չունենք մանկատուն մեր մոտ, այս երեխաներն են շաքարային դիաբետով նաեւ երեխաները, մինչեւ 18 տարեկան, մենք ունեինք կոնկրետ ռիսկ խումբ, եւ կոնկրետ այս մարդկանց համար մենք ունեցանք, բերեցինք, ստացանք վակցինաներ, եւ այդ վակցինաներով պատվաստումները կատարեցինք, անվճար որ պատվաստումներ էին, այո, պետությունը ֆինանսավորեց, այդ վակցինաները անվճար եկավ, այդ վակցինաները անվճար մենք բնակչության արել ենք, այսինքն ավարտել է պրոցեսը, հիմնականում ավարտվել է, մնացել են մի քանի, ասենք մարդկանց մի քանի խմբեր, որոնք որ ընթացքի մեջ է, իրանց էլ իհարկե կանենք, բայց հարցի իմաստը որն է, որ վակցինան կոնկրետ ռիսկ խմբի համար եկել, ընդ որում երկու անգամ ավելի քիչ քանակով մենք պահանջել էինք, մինչև 500 դոզա, 250 դոզա չի եկել, այսինքն քիչ է եղել վակցինան, պետական գնաց վակցինան մինիստրությունից, մենք այդ բանը վակցինան քիչ ենք ստացել ավելի, քան մեզ անհրաժեշտ էր, որովհետև մենք հղիների քանակներն են մեզ շատ, բացի այդ բուժ աշխատողներն են ահագին շատ, իհարկե կոմպենսացնելով մեկին է մյուսին եւ այլն, իհարկե արել ենք, ոչ մեկին չենք թողել, այսպես ասած, բայց իհարկե ցանկալի էր, որ ավելի շատ լիներ, երեխաներիներ այդպես պատվաստումներ անենք, որ նրանք էլ պաշտպանված լինեին, առավել եւս որ այս վերջի վակցինան այս տարվա ֆրանսիական գոյակապ վակցինա է, հենց այս տարվա շտամների դեմ նախատեսված վակցինա է, կոնկրետ այս տարվա որ վիրուսն է շրջագայության մեջ, որ վիրուսով են մարդիկ վարակվելու, կոնկրետ հենց այդ վիրուսի դեմ վակցինան էր։ Իսկ մասնագետների կարծիքի ինչպիսին առողջապահական կենտրոնը, այսինքն ինչպիսի վիրուս է սպասվում, ծանր է, ինչպես եք բնութագրում։ Վիրուսը, այս տարվա վիրուսը, ես ձեզ ասեմ, նա անցած տարվանից հիմնականում չի տարբերվելու, սա այն, հիմա ես ձեզ ասեմ, շտամը, շտամը H3 N2 H3 շտամն է, H1 N1 շտամն է, երկու շտամներ են հիմնականում, այս երկու տարվա ընթացքում նույն շտամն է ցիրկուլացիա կատարում, եւ կոնկրետ վիրուսն էլ հենց այդ H3 N2, H1 N1 այս երկու հիմնական շտամներն են, եւ վակցինան էլ հենց կոնկրետ այս երկու շտամների դեմ է նախատեսված, կոնկրետ անտիգեն է պարունակում սրանց դեմ, այսինքն եթե մարդը վարակվի կամ չի հիվանդանալու, կլինիկա չի ունենալու ընդհանրապես, կամ ունենալու է շատ թեթև ձևով կոնկրետ, չեն, ու ես ուզում եմ անպայման այստեղ նշեմ, որ վակցինան իհարկե շատ լավ է, բայց վակցինան չի պաշտպանում սովորական ՕՐՎ-ից, այսինքն վիրուսային սուր ինֆեկցիայից, ՕՐ՗-ից վակցինան չի պաշտպանում, պաշտպանում է միայն գրիպից, բնակչության մեջ նույնիսկ բուժ աշխատողներ կան, որոնք չեն տարբերվում ՕՐՎ-ին, ՕՐ՗-ին գրիպից, եւ ամեն մի հազարուց փրշտալուց, ինչ որ ռինիթի նշաններ ունենալուց, ասում են, որ ես վարակվեցի, ես հիվանդացա գրիպով, բայց գրիպ չէ, ես պարզ տեսնում եմ, որ այդ մարդու մոտ գրիպ չկա, գրիպի կլինիկան ավելի ծանր է, քան ՕՐՎ-ին եւ ՕՐ՗-ին,
կրթունավորման խիստ արտահայտված նշաններ են, լավ արտահայտված գլխացավեր են, աչքի լուսավախություն, այդպես աչքերի ցավեր, բարձր ջերմություն 30 աստիճան և ավելի բարձր, մկանախոդացավեր արտահայտված. Այս սրանով տարբերվում են, հիվանդությունը տարբերվում է, օրինակ ադենովիրուսային ինֆեկցիայից, պարագրիպից նման հիվանդություններից, իսկ մեր վակցինան սրանցից նա երբեք չի պաշտպանի, մեր վակցինան միայն կպաշտպանի կոնկրետ գրիպից. Ուրեմն, եթե կոնկրետ գրիպ է, բոլորն էլ վտանգավոր է, եթե մարդը ունի լավ արտահայտված դիմադրողականություն, մարդը ավելի հեշտ կտանի կամ չի հիվանդանա կամ կլինիկական նշանները թույլ կլինեն։ Իսկ դիմադրողականությունը կապված է շատ հատկանիշներից, նշանակություն ունի լավ սնունդը, վիտամին C-ի մեծ քանակարյան մեջ, ճիշտ առողջ ապրելակերպը, եթե մարդը ծխող չէ, եթե մարդը ֆիզկուլտուրայով է զբաղվում, եթե մարդը սպորտով է զբաղվում, նա ավելի բարձր դիմադրողականություն ունի, ես մարդը ավելի հեշտ կտան ինֆեկցիան կամ ընդհանրապես նշաններ չի ունենա։ Այն մարդը, ով որ ունի, ասենք, հակառակը, ինչ որ ասեցի, կամ ունի ինչ-որ խրոնիկական հիվանդություն որևէ, ինքը ավելի դժվար կտանի, բնականաբար։ Այո, անհատական է, կապված է օրգանիզմի, ընդհանրապես ցանկացած ինֆեկցիան, դա միկրոօրգանիզմի ու մակրոօրգանիզմի, այսինքն միկրոբի ու մարդու փոխհարաբերություններն են, իսկ գրիպը ինքը նույն ինֆեկցիոն հիվանդությունն է։ Եվ մեր բնակչությանը ինչ որ կտա ձեր խորհրդանշությունը, եւ ինչպիսի, եթե դուք կօգտվեք ավելովին։ Ես ինչ խորհուրդ կտամ, անձնական հիգիենայի կանոնների պաշտպանություն, այսինքն այն ինչ է պետք առաջի հերթին, հաճախակի լվալ ձեռքերը օճարա ջրով։ Այդ թվում է, թե ձեռքերը լվալը ուրիշ բան է, հա, իսկ գրիպը ուրիշ բան է, բայց հավատացեք, եթե այն մարդը, որ ձեռքերը շուտ է լվանում, ինքը իր մոտ գրիպի վարակվելու հնարավորությունը ցածր է, ինչի համար, որովհետև մարդը ինքը իր ձեռքերով է վիրուսը տանում դեպի իր քիթ բերան ըմպան։ Եթե ուշադիր լինեք, դուք կնկատեք, ինչքան հաճախակի մեկ րոպեի ընթացքում քան է անգամ ենք հպնում մենք մեր բերանին քթին, ճիշտ է, այն մենք մեր ձեռքերով իսկ այդ ինֆեկցիան տանում ենք, իսկ ինֆեկցիան տա սեղանին, աթոռին, տարբեր մակերեսների վրա, երբ որ մարդը փրշտում է, հազում է, գրիպով հիվանդը, չէ, օդի մեջ է ընկնում վիրուսը, օդի մեջից նա ինքը կախված չի մնում, ինքը նստում է տարբեր մակերեսների վրա, և ընթացքում պարտադիր չի, որ հիվանդը փրշտած անմիջապես առողջի բերանն ընկավ նույն վայրկյանին ու մարդը հիվանդացավ, ոչ, տրանսպորտի մեջ տարբեր ձեռք ենք տարիս, տարբեր, չէ, ընդհանուր օգտագործման դռներին և բռնակներին, սենյակների մեջ տարբեր, այդպես մեկ հիվանդը դնում է ձեռքը, հետո առողջը, պլյուս օդակաթիլային նույն ձևով շատ հանգիստ, մեկը թրշտում է, մյուսը վարակվում է, դրա համար է ասում, որ այրացան թափոխությունը ինչքան կարևոր է, անհրաժեշտ է, պետք է դանել։ Երկրորդը, եթե զգում եք, որ արդեն ինչ-որ վատ եք զգում, պետք է, ինչ է պետք անել, առաջի հերթին տուն գնալ և պարկել, և օգտագործել միանվակ օգտագործման այդ անձելոցիկներ, ոչ թե խորհուրդ չեմ տալիս թաշկինակներով օգտագործել, անձելոցիկներ, սա ավելի քչացնում է հավանականությունը, որ և տանեցիք են հիվանդանալու, և մյուսներն են հիվանդանալու, չի լինի, որովհետև արդեն իզոլացված կլինի, մարդը կլինի պարկած, մեկ, և բացի այդ պարկած գրիպը և ORV-ին հեշտ է ավելի տանել, որովհետև ռինիտի ու կոնյուկտիվիտի ու ֆարինգիտի սիմպտոմները ավելի քչանում են, նման դեպքերում իջնում են ու ավելի հեշտ է տանելը, պլյուս ջերմությունը չի բարձրանում, ոտքի վրա մարդու ջերմաստիճանը միշտ ավելի բարձր կլինի, հատկապես մինչև երեկ ու երեկոյան ժամերին ավելի բարձր կլինի, քան թե եթե մարդը պարկած մնար։